Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Էդ են մարսիք են, որ իրան ընտրեցին։ Դե թող կան։ Կներեք էլ, ես իրան շատ տեղ կդայի, ասում էի, վայ, Նիկոլը ընդրվավ, շատ լավ կեղնի, ով խոսում էր Նիկոլին հագը, ես անպատվում էի սպես սաց, հա, բայց հմի, ես զգացի որ, ինքը մարդ չէ, ոչ, ինքը թուրք է, ժողովրդի կողմի չէ ինքը, հա, նա երեխեքին ինչ Դաշի մարդկային, բապշե վերաբերմունք չունին, հասարակ տարագան կուլտուրա, մարդկանց դուրը կճարտեն, տեղաշորի միջից կհանեն, տարագան կուլտուրա չունին, որ դուրը խպեն, մարդիկ բացեն շորերը հակնին, նոր մոդենան, կաստիլով մարդուն կաստիլը գհրեն կծեն, գրգեն կտանին, հաշնոր, ձեր համար է գնաց է, պաշպան է, որ դուք հմի տակ տեղը կնստիք ձեր ընդանիքի հետ, բայց ես մարդիկ գնացել են, վիրավոր եգել են, դուք էդ վիրավոր մարդկանց կհավակեք տնից կտանիք, էդ ինչ շնորք է, ես չիտեմ խոսքեր չունիմ ասելու դրանց, դե թող Նիկոլը կա արճագա, ոնց որ մեր հետ քայլում էր դուխով առաջ, հիմա է թող դուխով կա առաջ, ընձի հույս տա, որ տուն կդա, մենք ստեղից գելնինք, ուրիշ բան չունենք, հանգիստ ձևով